Հարգելի գործընկերներ, ուրեմն սա իհարկե այն կարևորագույն, ուրեմն օրենսդրական նախաձեռնություններից մեկն է, որի նկատմամբ պետք է ունենալ շատ լուրջ վերաբերմունք, համակողմանի վերաբերմունք և իհարկե սկիզբ դնել ինչ-որ գործընթացի, որով կարող ենք երկրում նաև գրագետ, խելամիտ արդյունաբերական քաղաքականություն վարել։ Հիմա հարազման ցեմենտի մասով։ Սա այն բացառիկ են, որ ասում են համակարգ հաստատ, ես համաձայն եմ, բայց նաև բացառիկ են ձեռնարկություններից է Արարատ ցեմենտի հետ միասին, որը հիմնված է տեղական հումքի արտադրության վրա։ Այսպիսի բան քիչ է հանդիպում։ Հայաստանը, դուք գիտեք, որ այն երկրներից է, որը ներկրվող հումքատեսակների վրա է հիմնված, նշանակում է գնահատելու համար այս արտադրանքի և այս ձեռնարկության նշանակությունը պետք է ասենք տեղական հումքի վրա։ Որն է տեղական հումքը, սկսեմ դրանից։ Ես դեռ երկու բան պետք է քննարկեմ, մեկը արտադրական ցիկլը, մեկը շուկայական ցիկլը, որպեսզի մենք գրագետ կարողանանք գնահատական տանք։ Դա կրաքարն է, իզվեսնյակ կրաքարը, որը որ Հրազդան ցեմենտը երբ որ ստեղծվել է, իսկ ես հիշեցնեմ, որ Հրազդան ցեմենտը չի ստեղծվել որպես ցեմենտի գործարան, Հրազդան ցեմենտը ստեղծվել է որպես Հրազդանի լեռնաքիմիական չկայացած կոմբինատի մաս, որը պետք է նրա թափոններից լներ, բայց արդեն կառուցել էին ծխնելույզները 60-ական թվականների եւ այլն, եւ վերջո դա մի մասը դարձավ ցեմենտի գործարան, մի մասը դարձավ Հրազդան մաշ, այդ մեքենաշինական ձեռնարկությունը։ Հիմա այդ կրաքարը միջև 96 թվականը վերում էին Արարատից, որովհետև կրաքարի հանքը Արարատում է։ 96 թվականից հետո տեսնելով, որ ինքնարժեքը շատ բարձրանում է, վերում է կրաքարը Սևանի մոտ գտնվող Արտանիշի հանքից։ Այսինքն դրա հանքը, Արտանիշի հանքն է, պետք է կարողանանք արտադրողական ուժերի տեղաբաշման մասին ճիշտ գնահատականներ տալ։ Եվ արտադրվում է հիմնական ինքնարժեքի մեջ, բարձր կրաքարի կշիռը, որպես գնագոյացման էլեմենտ բաղադրի շատ ցածր է, հիմնականը գազն ու էլեկտրաէներգիան է և հիմնականը աշխատավարձն է ու հարկերը։ Մնացած բոլոր բաները ուրեմն երրորդական, չորրորդական դեր են խաղում ինքնարժեքի կառուցվածքում։ Հիմա ես գալիս եմ շահութաբերությանը, պարոն Մինասյան, որ դուք ասում եք, «Ես ասեմ, ես շահութաբեր»։ Հիմքը եղել է այն, որ մենք տեղական հումքի վրա ենք հիմնված և բանկերի հետ բարձա չեմ համատմեմ այլ արտադրական ձեռնարկությունների հետ, նվազագույնը 20-25% շահութաբերություն ունեցել, և եթե համարեմ, որ 2002 թվականից արդեն Միխայել Բաղդասարևի կողմից որպես բաժնետեր հանդես եկող Միկա ցեմենտը տասնյակ տարիներ արտադրել է 200,000, 300,000, 400,000, եղել է 500,000 տոննա, բա եկեք հաշվենք, որ միջև 2008-2009 թվականները շինարարության բում է եղել, և մեծ ծավալի միլիոն 200,000 է եղել բումը ցեմենտի, մոտավորապես հավասարվել են միինչոր պայի Արարատ ցեմենտի և Հրազդան ցեմենտը, ինչքան շահույթներ ա ստացել, ճիշտ ա տվել ա շահույթար, բայց դա մեծ ծավալի շահույթներ ա ստացել, և այդ շահույթները չի ներդրել արտադրության մոդեռնիզացման համար, կրկնում եմ, որպեսզի մենք ունենանք ցեմենտի այնպիսի ինքնարժեք, որ մրցունակ ցեմենտ լինի և դուրս բերենք արտահանենք։ Իմ մոտ ուրեմն ամբողջ համաշխարհային ցեմենտի շուկայի պատկերն ա տված, աշխարհում արտադրվում ա 3.5 միլիարդ տոննա ցեմենտ, ընդ որում 2 միլիարդը արտադրում ա Չինաստանը, հետո գալիս ա Հնդկաստանը, որը 10 անգամ քիչ ա, 219 միլիոն տոննա է արտադրում, Թուրքիան, ուրեմն 4-րդ տեղում ա հայտնվել, 5 տարվա մեջ 11-րդ տեղից իջել ա, ուրեմն 4-րդ տեղը արտահանման տեսանկյունից, բայց այս հատվածները մեր սահմանակից, ուրեմն ավելի էժանանցնում, որ Հրազդանից կամ Արարատից ցեմենտ տանեն ընդդեմ, քան թե ինքը իր ցեմենտի գործարաններից ներկրի, որովհետև ցեմենտ ամեն արտադրանք ունի իր շառավիղը, ցեմենտի շառավիղը 300 կիլոմետր ա, միջև մոտակա նավահանգիստը, ապակու շառավիղը 500 կիլոմետր ա, աշխարհի շուկայի մասին, թե Հայաստանի ցեմենտի այդ մասին, որ մենք խոսում ենք, պետք է հասկանանք, որ ասում եք, թե շինարարական բումը ընկել է վնասներ, ինչի մասն է խոսքը, ցեմենտի գործարանը տեղական շուկայի վրա է, ոնց որ պահածոյի գործարանին կամ ասենք պտուղ բանջարի կամ սիգարետի գրան տաբակոյին ասենք ընկել է սոցիալական վիճակը, շուկա չկա, հիմնական մասը էքսպորտի վրա պետք է հիմնվի, և այդ գործարանի մենեջմենտն է մեղավորը, այ պետք է հետևենք և ասենք, նա կարող է միտումնավոր տարել շատ վատ մենեջմենտ է իրականացրել, կուտակել է այս պարտքերը, եթե իմ հաշվակներով նա տարեկան արտադրի ուրեմն 50,000 տոննա ցեմենտ, ինքը պլյուսով է, այդ որ դուք ասում եք հաստատուն ծախսեր և փոփոխում, չէ, թող ինքը բա մենեջմենտ է, թող ինքը բան անի, ինչ է անունը, օպտիմալացնի իր մենեջմենտը, այսօր որտեղ չի, Վիվասելի նման ձեռնարկությունում որոշակի օպտիմիզացիոն բաներ են անում աշխատատեղերի, և հաջորդ հարցը որ տվեցի, ինչքան ժամանակ բանկի տնօրինության տակ,
Ինչ իրավունք ուներ բանկը տա, բանկը ինքը բիզնեսմեն, հա, որ բանկը ինքը վերցնի իր իրավասության ներքո տանի, թե ինչ որ նախարարություննա, գերատեսչությունա, որ բանկի ներքո պահում ենք այդ բիզնեսը, դրվել հա աճուրդի հրազդան ցեմենտը։ Հայաստանում գիտեք մարդիկ չկան, որ շատ է բանը կուզենային, բեզ ռիսկովի ռիսկ չունեցող բանա, ձեռնարկությունա, ոնց ա պատահել, որ պարկերա կուտակել, ես կասկած ունեմ, թե այդ պարկերը ոնց են կուտակվել։ Չէ, այն եմ ասում, տարեկան 40-50 հազար տոննա ցեմենտի ծավալը բավարար էր, որ ինքը պլյուսով գար իր շահութաբերության եւ այլի մակարդակով, թե հումքը ինքը ուրեմն բավականին էժանա գրեթե այդ հանքից, որ հանում են։ Գազի մասով, հա, խնդրեմ, գազի մաս, եթե դուք բերեիք գազի մասով, ասենք, բերեք գազը մատակարարենք այսինչ ձևով, ես կհամաձայնվեի, բայց այս պայմաններում, երբ որ շղթայական մենք օլիգոպոլ շուկայում մի սուբյեկտի տալիս ենք առավելություն, մյուս սուբյեկտին ինչ-որ բան չենք անում, սա մտածելու տեղի կատալ։ Խնդրեմ, բերեք ուրիշ մեխանիզմ կիրառենք, բերեք արդյունաբերական գոտու մասին, քաղաքականության մասին ես եմ օրենքի հեղինակը, բերեք արդյունաբերական գոտի հայտարենք, թող ընդհանրապես հարկերից ազատվի, ես դրան եմ կոմբրած։ Ինչ կարծում եք, թե այդ 500 միլիոն դրամը որ զիջենք, ինվեստորը գալու է մեզ ներդրումներ անելու, հրազդան ցեմենտում սովետի տարիներից, հələ 80-ական թվականներ ոչ մի ներդրում չի կատարվել։ Ընդհանրապես, բանը Արարատ ցեմենտումա, որ կատարվել էր միջև այդ, արդեն սովետի 90 թվին, բայց վերջնական փաթեթավորման փուլը չէր անցել։ Եվ աշխարհում, ես մի երկու խոսք ասեմ աշխարհի համաշխարհային շուկայի մասին, տենց չի, որ երկրները պետք է իրանք արտադրեն, որ լիդեր կոչվեն։ Աշխարհի ցեմենտի 2/3 արտադրումա Չինաստանը, բայց ցեմենտի առաջատարը ֆրանսական Lafarge ֆիրմանն է, երկրորդը շվեցարական Holcim ֆիրմանն է, երրորդը 3/4 տեղերում չինական ընկերություններ են, 5/5 տեղում գալիս է արդեն գերմանական, հետո Թուրքիան է, եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք պետք է գլոբալ նայենք, ցեմենտի զարգացումը չպետք է պայմանավորված լինի միայն Հայաստանում շինարարության զարգացման հետ, ցեմենտի բիզնեսը եւ արտադրությունը պետք է պայմանավորված լինի ընդհանրապես տարածաշրջանում։ Ստեղ խոս չասվեց, ես ակնկալում եմ, իհարկե երևի ժամանակը չերիկեց, Ադրբեջանի եւ Վրաստանի ցեմենտի գործարանները։ Դուք գիտեք Ադրբեջանում ու Վրաստանում ցեմենտի գործարաններ կան թե չկան։ Իհարկե կան։ Ցեմենտի գործարան կա Սումգայիթում, որի բաժնետերը շվեցարական Holcim ընկերությունն է, ցեմենտի գործարաններ կա Վրաստանում, որը կլինկերի վրա է արտադրում, ասենք ինքը կլինկերը ստանում, պատրաստի կիսաֆաբրիկատը, հետո արտադրում է։ Կան տեսակներ ցեմենտի, կա սպիտակ ցեմենտ, որ ճանապարհների համար է, կա այլ տիպի ցեմենտ, մարկաները, որ Հայաստանի կրաքարը տարածաշրջանի ամենավորակյալ կրաքարերից մեկն է։ Այսինքն, եթե մենք արտադրում ենք 500 մարկայի, 450-500 մարկայի Portland ցեմենտ, սա վաստրեբվնի մրցունակ արտադրանք է։ Խնդիրը նրա մեջ է, ինչքան արտադրենք։ Ես կոնկրետ երկու առաջարկ եմ անում։ Մեկը, հրազդան ցեմենտը կամ ընդհանրապես տարածաշրջանը, հրազդան Չարենցավան օրենքը մենք ունենք հայտարարել արդյունաբերական գոտի, խնդրեմ, թող արկերից ազատվեն։ Եվ երկրորդ, որ շատ կարևորում եմ, խնդրեմ, գազի մատակարարման մասով մենք արտոնություն ունենանք, գազի սուբսիդավորման մասով, բայց պետք է պլան լինի, պետք է ուրեմն պայմանագիր լինի, պարտավորություններ լինի։ Ես համաձայն եմ, որ հիմա մենք, տեսեք, այս տիպի խնդիրներ, որ մենք զիջում ենք, այն ժամանակ ալինում, երբ որ դու նախապատրաստում ես վաճառքի բիզնեսը, մենք բիզնեսի գնահատականներ չունենք, թե հրազդան ցեմենտը ինչ արժի։ Օրինակ, պետք չի, որ իմանանք հրազդան ցեմենտը կամ արած ինչ արժի այս բիզնեսը, որ հիմա վաճառենք, ինչքանով կարող ենք վաճառել, պարկերն էլ հետը։ Դրա համար պատահական չի, որ ես հարցրեցի, գնահատված ակտիվները ինչքան են։ Կարող է պետությունը, այդ ոնց եղավ, որ Մակենզի ֆիրմային մենք հանձնարարեցինք 1 միլիոն դոլար տվեց Ռուբեն Վարդանյանը, գնացինք եւ ավիացիայի բաց երկնքի քաղաքականության համար կարողացանք մոտավորապես գնահատական հայթայթել, կամ ժամանակի Մերիլինչ ֆիրմային տալիս էինք, ի՞նչ ա եղել, թող մի հատ ցեմենտի համար մի հատ գնահատական տանք, պետությունը ունենա, այդ գնահատականը մեր ներքին աուդիտորական ընկերություններն են կարող, այս բիզնեսը ի՞նչ արժի եւ ինչի ենք զիջում, այ եթե մենք իմանանք ի՞նչ արժի, կարևոր բան եմ, ի՞նչ արժի այս բիզնեսը, պարզվի, որ այս բիզնեսը արժի 150 միլիոն դոլար, եւ հանկարծ ինչ-որ մի 500 միլիոն դրամ մենք զիջում ենք, սա աբսուրդ կլինի։ Դրա համար ես հարցրեցի, որ եթե հարկային պարտավորությունը 400 քանի միլիոն դրամ է, դուժու տուգանքն էլ 5, այդ ո՞նց է եղել, որ հարկային պարտավորությունն ու դուժու տուգանքը մոտավորապես իրար հավասար, քանի տարի է դա բանկի տակ, եւ ինչ վնասներ է ստացել պետությունը եւ ընդհանրապես բիզնես միջավայրը մնալով բանկի տնօրինության տակ, անհետեցություն է։ Դա ես չեմ կարա սրա գնահատականը տամ, դրա համար ես կարծում եմ, որ ստեղ պետք է մենք դնենք ժամանակակից գործիքակազմ, ելե եմ ասում, ուզում եք գոտու մեջ տեղավորենք, պայման դնենք, եւ երկրորդ, ուզում եք գազի սուբսիդավորում տանք, ու երկրորդին այդքան կողմ չեմ, գազի սուբսիդավորում, որտեվ MUS-ն էլ պետք է սուբսիդավորես, չես կարա անհավասար։ Ես դրա համար առաջարկում եմ, որպեսզի մենք խոսել ենք իրար հետ, ժամանակը չերիքում, մենք ունենք օրենքի պահանջ, հնգամյա պետական արդյունաբերական ծրագիր, բերենք տեղադրենք այդ ծրագրային ձևով անենք, էլի ոչ թե հերթով փոքրիկ քայլերով գնանք, ու երևի եթե հետո հնարավորություն ունենամ,
ֆրակցիաներից խոսելու կշարունակեմ միտքս, որովհետև համաշխարհային միտումներ կա, աշխարհում չի իջնում, աճում է ցեմենտի սպառմացավալները, կներկայացնեմ, որ տեսնենք Հայաստանը շանս ունի մտնի համաշխարհային ցեմենտի շուկա, Իրան, Թուրքիա, Իրանն էլ է մեծ քանակությամբ, Վրաստան եւ այլն, այս հարցերը պետք է քննարկենք, առայժմ այսքանը